Երևանից մեր ազգի մեծ մասը վրդոված ու զարմացած է, թե ինչ սառնասրտությամբ են փչացնում ազգային ճարտարապետությունը, մեխեր մխելով նոր տարվա պլպլան լույսերի համար։ Պատկերացնում եք այս ազգը, որ ընդամենը 1.5 ամիս առաջ ջերմուկում տվեց 213 զոհեր, որոնցից մի մասի մարմինները դեռ մի քանի օր առաջ հանձնվեցին Հայոց կողմին ու դեռ հազիվ նոր-նոր հողին են հանձնվում, սիրտ ունի պլպլան նոր տարի տոնելու։ Դուք ունեք այդպես սիրտ ջուր, ես չունեմ։ Սոցիալական ցանցերում ընկերներիցս մի մասն էլ զարմացած հարցնում են, թե ինչպես հասանք այսօրին։ Սիրելի ժողովուրդ, ո՞նց թե ինչպես հասանք։ Այս վիճակը Աստծուց հեռացած Քրիստոս Աստծուն մերժելու հետևանքն է։ Հենց հատուկ շեշտում եմ Քրիստոս Աստծուն մերժելու, որովհետև շատերի համար իրանք բոլորն էլ Աստված ունեն, իրենց Աստվածն իրենց սրտի կրապաշտությունն է։ Մենք պատերազմ տանուլ տվեցինք, հայրենիքի մի մեծ բաժին կորցրինք, ազգը գտնում է միահավոր հոգևոր սովի մեջ ու չի զգում այդ սովը, ու այս ամենն առանց Աստուծո ապրելու հետևանքն է, առանց Աստծո ապրելու կյանքի հետևանքն է։ Մեր դպրոցներում չկա Աստված, շատերի տներում չկա Աստված, հերոստատեսությամբ չկա Աստված, ցեղաներին չկա Աստծո խոսքը, ու ազգի նույնիսկ 1%-ը չի գնում պատերյակի հաղորդվելու Քրիստոսի հետ։ Չեմ ասում է, անիմաս գնան պատերյակի, այլ գնան հատուկ հաղորդվեն Քրիստոսի հետ։ Այ հաշվեք, թե Երևանում քանի եկեղեցի կա ու քանի մարդ կտեղավորվի այդ եկեղեցիներում, եթե դրանք կիրակի օրերին լեպլեցուն լցված լինեն միայն իսկապես Քրիստոսին փնտրող հավատացյալ մարդկանցով։ Խնդրում եմ, սիրելի ժողովուրդ, մի մերժեք Քրիստոս Աստծուն, փոխեք ձեր կյանքերն ու վերաբերմունքը, դարձի եկեք ու ապաշխարեք։ Այս վիճակից մենք առանց Քրիստոսի դուրս չենք գալու, նայեք աշխարհին ու կտեսնեք, թե ինչպես է գործում Աստծո դատաստանն ազգերի վրա, ամենտեղ պատերազմներ, ամենտեղ իրար միս ուտել, ամենտեղ վճիռ ազգերի վրա։ Քրիստոնեությունը մեզ ցույց տվեց մի մեծ ճշմարտություն, որ մարդը առանց Աստուծո չի կարող իր ընկած վիճակից վեր կենալ։ Եվ այդ փրկիչը մեր ազգի համար Հիսուս Քրիստոսն է։ Մարդկանց մեջ փրկիչներ մի փնտրեք, չեն կարողանալու ձեզ օգնել։ Մեկը մի օր տրամադրությունը կփոխի, մեկը միտքը կփոխի, մեկի ուժը չի երիկի, մեկը կունենա ազնիվ ցանկություն, բայց չի կարողանա։ Միայն Տեր Հիսուս Քրիստոսն է կարողանալու փրկել մեզ։ Ես նայում եմ ուրիշ մի քանի քրիստոնյա ազգերում լուրջ խոսակցություններ կան արդեն այս մասին։ Բայց մեր ազգում ես չեմ տեսնում մի քաղաքական գործիչ, որ խոսի Քրիստոսի մասին։ Ես չեմ տեսնում մի քաղաքական գործիչ, որ վկայի Տեր Հիսուս Քրիստոսին։ Հա, պատարակներին մեկ-մեկ տեսնում են, որոնք գալիս են եկեղեցի, բայց վկայել հասարակության մեջ, վկայել, որ մենք քրիստոնյա ժողովուրդ ենք, որ մենք Աստծուց ունենք հատուկ առաքելություն, չկա այս բանը։ Իսկ մեր Տեր Հիսուս Քրիստոսն ասեց. Ով որ ինձ ուրանա մարդկանց առաջ, ես էլ իրենց կուրանամ Աստծո հրեշտակների առաջ, ես էլ իրենց կուրանամ Աստծո հոր առաջ, իսկ ով որ ինձ վկայի մարդկանց առաջ, ես էլ իրենց կվկայեմ հոր առաջ եւ Աստծո հրեշտակների առաջ։ Ես չգիտեմ, քանի հոգի սա կմտածի, քանի հոգի սրա մասին մտածելով կքննի սեփական անձնու վերաբերմունքն Աստծո նկատմամբ, հենց Քրիստոսի նկատմամբ։ Խնդրում եմ, սիրելի ժողովուրդ, հարց տվեք ձեզ. ինչի մենք սենց կորուստներ ունեցանք։ Ինչու մենք ընկանք այս վիճակին, այս ինչպես հասանք։ Հեշտ է մատնացույց անել, մեղավորներ փնտրել, բայց լավ, բայց ինչի Աստված թողեց, որ հասնենք այս վիճակին։ Խնդրում եմ, մտածեք այս բաների մասին, պատմեք իրար, խոսեք իրար։ Տեր Հիսուս Քրիստոսն է այն անկյունաքարը, որոնք որ շատ տուն կառուցողներ անտեսում են, բայց այդ քարը, որ տուն կառուցողներն անտեսում են, մեր կյանքի անկյունաքարն է։ Առանց Քրիստոսի մենք այս վիճակից դուրս չենք գա։ Ես հույս ունեմ, որ շատ մարդիկ կլսեն ու կհասկանան այս բաները։ Այն ժամանակ կդառնանք Քրիստոսին, ներողություն կխնդրենք մեր մեղքերի համար, կհաշտվենք Աստուծո հետ, որովհետև առաջի կետը դա ապաշխարության հաշտությունն է։ Հաշտվել Աստուծո հետ, դա նշանակում է ներողություն խնդրել սեփական մեղքերի համար, զղջալ սեփական մեղքերը, հրաժարվել ամեն տեսակի չարությունից, եսասիրությունից, ագահությունից, նախանձից, փառասիրությունից, հպարտությունից, և գնալ Աստուծո ճանապարով, սիրել Աստծուն քո ամբողջ քո բոլոր սրտով և սիրել մարդկանց։ Եվ այն ժամանակ Աստված մեզ նոր առաջնորդներ կուղարկի կամ կփոխի առաջնորդների սրտերը, և հոգևոր, և քաղաքական ասպարեզներով, և մեր ազգը վերել կապրի։ Բայց այսպես առանց Աստուծո նվաստացումները շարունակվելու են, ընտրությունը ազգինն է, իսկ ազգը բաղկացած է անհատներից։ Ողջ եղեք իմաստություն և ողորմություն մեր ազգին։